Պարոն Միրզյան, մի քիչ տխրել եմ, որ ժամանակը շատ քիչ է ու անդրադառնալու շատ հարցերի կարիք կա։ Ես բոլոր այն պատգամավորներին, ում հարցերին չեմ անդրադառնա, կխնդրեմ, որպեսզի մենք մի քննարկում կազմակերպենք եւ ես առանձին կարող եմ դրանց անդրադառնալ։ Իմ Երևանի ավականում իմ նախկին գործընկեր Անի Սամսոնյանն եմ ուզում դիմել։ Տիկին Սամսոնյան, ես ցավում եմ, որ մնացել եք հին ալիքի վրա, որովհետև եթե ամբողջական եք ուսումնասիրում, ապա տեսնում եք, որ այդ գործունեության արդյունքում ԿՊԱ-ական զրո տնօրեն է ընտրվել, այս ուրեմն դպրոցի տնօրեն, այնինչ հարյուրավոր մրցույթներ են տեղի ունեցել։ Այդ ելույթի կարիքը չէր լինի, Տիկին Սամսոնյան, եթե մի քիչ ավելի դրանից առաջ իմ խոսքը լսեք, երբ որ ասում էի, որ ծնողական ու ուրեմն մանկավարժական խորհուրդների դերի մեծացումը գնալու եւ ըստ էության բոլոր են մարդիկ, ովքեր նշանակվելու են լիազոր մարմնի կողմից կամ համայնքներից կամ մարզպետարանից, զրո ազդեցություն են ունենալու այդ խորհուրդներում։ Երբ որ ես ամբողջականի մեջ նայում եք, պետք է ալիքը փոխեք, բայց ես ցավում եմ, որ ձեր մոտ ալիքը փոխել չի լինում, ու դուք մնացել եք հին ալիքի վրա, կարծես հիմա խոսում եք Տարոն Մարգարյանի որպես քաղաքապետի հետ։ Մի արեք այդպիսի բաներ, որով մեզ անհրաժեշտ է, որպեսզի դուք կարծողական մեզ ուրեմն առաջարկներ անեք, ու եթե քաղաքականացվածությունից եք խոսում, Վանաձորի պետական համալսարանից հետ կանչեք ձեր ներկայացին, որը իմ կողմից շատ հարգված մարդ է, Քրիստ Մարուկյանը, ու ես անձամբ եմ իրեն նոր Անեսվոր խնդրում եմ այստեղ բաներ չանել։ Ես շատ ցավում եմ, որ ինքը դիմում է, ուզում գրի եւ դուրս գա, որովհետեւ ինքը այնտեղ շատ կարևոր դերակատարություն ունի, հանգստացեք։ Եվ իհարկե պարոն Միրզյան, թույլ կտաք մի րոպե ավել խոսեմ։ Այս վերաբերում է ուրեմն քաղաքականացվածությանը։ Պարոն Մելքումյան, 108,000-ի հետ կապված, այդ նվազագույն շեմն է, մենք ունենք շատ դպրոցներ, որտեղ շատ ավելի բարձր է, այսինքն սա չի վերաբերում բոլոր դպրոցներին, մենք ուղղակի մոտ 140 դպրոց, որտեղ սրանից ցածր է շեմը, բարձրացնում ենք մինչև այս շեմը։ Ուրեմն կանոնակարգերի մշակումը, կարծեմ Աննա Կոստանյանը ասեց, Տիկին Կոստանյան, խելագարության կանխավարկածով որ գնանք, ուրեմն բոլոր կանոնակարգերի մշակումը պետք է բերենք օրենքի մեջ դնենք, եւ ինչ կանոնակարգ լինի, մենք պետք է բերենք այստեղ, քննարկենք եւ նոր փոխենք։ Դա ըստ էության զրոյական շարժ կապահովի ուրեմն գործադիրի մոտ եւ նախարարություններում։ Հեռավար կրթության հետ կապված էլ ուզում եմ ասեմ, հա, մի շատ կարևոր բան պարոն Աբովյանը բարձրացրեց, Սփյուռքի հայերի հետ կապված եւ Սփյուռքում սովորող երեխաների հետ կապված, այս հեռավար կրթության համակարգը, որը մշակել ենք, միտված է նրան, որ նաեւ նրանց կարողանանք ընդգրկել։ Մենք ունենում ենք իրավիճակներ, երբ որ երեխան գնում է ուրեմն դուրս սովորելու եւ իրավիճակ է փոխում, պետք է գա, մենք այդ մեկ տարվա ընթացքում այդ հեռարկրթության միջոցով կարող ենք իրեն կրթական ծառայություններ մատուցել եւ ինքը հետ կգա արդեն կնստի հաջորդ դասարանում եւ չի կորցնի տարի։ Եվ Տիկին Զորաբյան, պարոն Հովանիսյանը անդրադարձավ բոլորին խնդիրներին, որ բարձրացրեցիք, եթե նայեք օրենքը կտեսնեք, որ այնտեղ զրոյական մակարդակի հասցված քաղաքականացվածությունը խորհրդն է, շնորհակալություն։